վիդեոներ, որ ութ անց երեք են եղել վիդեոները, 16 թե 6 ընտրատեղամասում, գուցե սխալ եմ հիշում։ Համաձայն ընտրական օրենսգրքի պահանջների, երբ որ քաղաքացի, զինվորը կապ չունի, զինվորը նույնպես քաղաքացի է, գտնվում է ընտրատեղամասի տարածքում, թույլատրվում է նա շարունակի ժամանակարական պատժը։ Հարգելի գործընկերներ, նիստը փակվեց, վերջ։ 8:03 են վիդեոները։ Պարոն Ասերյան, նիստը փակվեց։ Այդ հարցերը արդեն կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ կա, ընտրատեղամասային հանձնաժողովի նախագահներ կան, թող իրենք Բայց ինչու են իրենց քնի հաշվին իրենց բերել ընտրատեղամաս, պարոն Ասրյան, իրենց քնի հաշվին։ 10-ի պետք է գնաց լինեն, չէ՞, ինչի էր իրենց քնի հաշվին դա կազմակերպվում։ Ինչի հաշվին, ես չհասկացա իհարկե։ Քունը իրենց 10-ին չի զինվորները։ Բա ինչու են իրենք մեկին դեռ, այսինքն հնարավոր չէր ավելի շուտ իրենց բերել, որ դա մեկին, երկուսին չլինեին Նայեք, ընտրատեղամաս։ մենք մեր զինծառայողները ընտրատեղամասի տարածքում եղել են սահմանված ժամին։ Այսինքն ոչ մի զինծառայող ընտրատեղամասի ուշ չի ներկայացել։ Դրա համար էլ կարող եք հարցերը տալ ընտրական հանձնաժողովի նախագահին եւ մյուսներին։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։